Առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Ղուդասյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի պատգամավորներ։ Ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություն կատարելու, տեղական ինքնակառավարման մասին օրենքում լրացումներ կատարելու նախագծերը։ Նախագծով նախատեսվում է ձևավորել Հայաստանի Հանրապետության Արմավիրի Վաղարշապատ համայնքային փունջը, որում ներառվել են ներկայիս Վաղարշապատ և Խոյ համայնքները։ Վերջինիս կազմում ընդգրկված են լինելու թվով 19 բնակավայրեր։ Այսպիսով, նախագծով առաջարկվում է երկու համայնքի և 19 բնակավայրի միավորման արդյունքում ձևավորել մեկ խոշորացված համայնք։ Այս քայլով կառավարությունը ապահովում է վարչատարածքային բարեփոխումների հետագա ընթացքը, ինչին կհաջորդի լիազորությունների ապակենտրոնացման գործընթացը։ Խոշոր համայնքները ի զորու կլինեն ստանձնել և իրականացնել նոր լիազորություններ։ Տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու նպատակն է վերոհիշյալ համայնքում նշանակել համայնքի ավագանու ընտրություններ, որը նախատեսվում է անցկացնել սույն թվականի նոյեմբերի 16-ին և միավորվող համայնքների տեղական ինքնակառավարման մարմինների լիազորությունները դադարեցնել, միավորված համայնքի տեղական ինքնակառավարման մարմինների լիազորությունների ստանձնման համար սահմանել ժամկետներ։ Օրենքի ընդունումից հետո Հայաստանի Հանրապետությունում համայնքների թիվը կդառնա 70, որից 63-ը կլինեն միավորված։ Հարգելի գործընկերներ, առաջարկում եմ կողմ քվեարկել նախագծի ընդունմանը։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։ Արման Ղազարյան։ Պարոն Խուդաթյան, այդ հիմնավորումները, որ դուք բերեցիք, դրանք այդ նույն հիմնավորումները բերել եք 2021 թվականին, որտեղ արդեն այդ նշված համայնքներում խոշորացումներն եղել է, միավորումները։ Եվ այդ միավորումների ցանկը ստեղ հայեցակարգ կա, որտեղ կառավարության 2011 թվականին է ընդունվել համայնքների խոշորացման, միջհամայնքային միավորների ձևավորման հայեցակարգ, որտեղ ձեր բերված հիմնավորման մեջ սրա մասին խոսք չկա։ Այսինքն դուք քաղաքական նպատակներով, նորից եմ կրկնում, խոշորացնում եք և ասում եք ավագանու ընտրություններ նշանակեք։ Բերեք հստակ հիմնավորում, ինչն է նպատակը, որ այդ երկու համայնքը, որը քո նախկինում են խոշորացրել 21 թվականին, ընտրություններ ա ձևավորվել, եթե չկա քաղաքական նպատակ միավորել և ձեր ուզած մարդուն դնել այդտեղ, արդեն խոսակցություններ կա, որ գործող մարզպետին պետք է ժամանակավոր պաշտոնակատար նշանակեք, ինքն հայտարարե լրատվական միջոցներով։ Բերեք հիմնավորումները, որպեսզի մենք հասկանանք, ստեղ իհարկե հանձնաժողովային նիստում մենք մանրակրկիտ կքննարկենք, բայց ձեր բերած հիմնավորման մեջ ես ոչինչ չհասկացա, խոշորացման նպատակն ի՞նչ է։ Չկա, որտեղ ոչ մի չափորոշիչ չի բանանում դիմանում էս բերած բանով։ Պարոն Ղազարյան, ընդամենը շնորհակալ եմ նախ հարցի համար, ընդամենը մի հիմնավորում կուզեմ շեշտել, Հայաստանի Հանրապետությունում բացի գոյություն ունեցող Վաղարշապատ համայնքից, չկա այնպիսի երկրորդ համայնք, որը բաղկացած է մի քաղաքային և մի գյուղական բնակավայրից։ Այդպիսի համայնքը այդ տեսքով մեր համահարթեցման մասին օրենքի շրջանակներում տրված դոտացիաների տրամաբանության մեջ տուժում է որպես այդպես, որովհետև այնտեղ առաջին կոմպոնենտներից մեկը, որ հաշվի է առնվում, դա համայնքի բազմաբնակավայր լինելն է։ Եվ եթե դուք ինձ մատնանշեք ևս մեկ համայնք, որը կազմված է ընդամենը մի գյուղական և մի քաղաքային համայնքից, ես ձեզ հետ կհամաձայնում եմ, բայց որովհետև Հայաստանի Հանրապետությունում երկրորդ այդպիսին չկա, պիտի ասեմ, որ վերամիավորման գործընթաց է իրականացվում, որի տրամաբանությունը այն է, որ միավորված համայնքը կդառնա ավելի մեծ բնակիչների թվով, ավելի էֆեկտիվ կկարողանա ուրեմն կառավարում իրականացնել այնտեղ, բնականաբար պետական բյուջեից ավելի մեծ միջոցներ կուղղվեն այդ համայնքում ծրագրեր իրականացնելուն և համար մեկ ուրեմն հիմնավորումը, որը բխում է այդ համայնքների, երկու համայնքի՝ Վաղարշապատի և Խոյի բնակիչների շահերից, դա իմ ասածն է։ Արձագանք։ Դուք էլի չհիմնավորեցիք, պարոն Խուդաթյան։ Այդ դեպքում դոտացիաների տրամադրման կարգը փոխեք ընդամենը կառավարության որոշմամբ կամ օրենքով։ Եթե քաղաքային համայնքը, որի մեջ ներառում է գյուղական բնակավայրեր, բերեք այդ օրենքը փոխեք, ոչ թե բերեք երկու մեծ համայնքներ, եթե քաղաքական նպատակ չկա։ առանց հիմնավորման, առանց դաշտային քննարկումների, առանց հեռավորությունը հաշվի առնելու, ենթակառուցվածքները հաշվի առնելու, մնացած չափորոշիչները, որոնք հարիր են խոշորացվող կամ միավորվող համայնքներին, սրանք բոլորը անտեսել եւ անունը դնել, որ այդ համայնքները կտուժեն, այդ համայնքները չեն տուժում։ Ես լավ էլ գիտեմ, ինֆորմացված եմ, այդ համայնքները իրենց բնականոն լիազորությունների շրջանակներում իրանց իրականացնում են իրանց լիազորությունները։ Ավելին ասեմ, ոչ մի քննարկում չի եղել հանրային քննարկում։ Մարզպետարանում ընդամենը աշխատակազմին հավաքել եք, նրանք էլ վախից ոչ մի ծպտուն չեն անել։ Երկու խոշորացվող համայնքներում միավորվող ոչ մի հանրային քննարկում չի եղել, հանրային կարծիք չի եղել։ Քարտեզները ո՞նց եք ձևավորել գործող կարգով։ Չկա նման բան։ Ընդամենը դրել եք օրենք, բրդում եք առաջ, որպեսզի կարողանաք քաղաքական ձեր նպատակներ իրականացնեք։ Էս այստեղ ձեր բերած հիմնավորումները հիմնավորում չէ խոշորացման կամ միավորվող համայնքների գործող օրենքին։ Պարոն Ղազարյան, այս երկու համայնքները, որոնք դուք ասացիք, եւ ենթակառուցվածքներով, եւ իրենց աշխարհագրական տեղաբաշխվածությամբ իրար կպած համայնքներ են, այսինքն այստեղ որևէ տրամաբանություն խախտված չի, ուրեմն խոշորացման կամ միավորման նախագիծը շրջանառության մեջ է դրվել բավական երկար ժամանակ առաջ, դրա մասին պատշաճ կերպով գործընկերները իրազեկվել են եւ, եթե չեմ սխալվում, պարոն Ղալումյանի մասնակցությամբ նաեւ, չէ, պարոն Ղալումյան, հանրային քննարկում է եղել Վաղարշապատ համայնքում առնվազն, որը հրապարակային է եւ այս մասով ոնց որ թե ավելացնելու բան չունեմ։